Աշխարհի ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը Սանկտ Պետերբուրգի 13-րդ միջազգային իրավական ֆորումի լիագումար նիստում Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դիմիտրի Մեդվեդևը մեկնաբանել է ՆԱՏՕ-ի հայտարարությունները, նրա խոսքով նման ռազմական դաշինք, ինչպիսին ՆԱՏՕ-ն է, ուղղակիորեն հայտարարել է, որ Ռուսաստանն անվտանգության հիմնական սպառնալիքն է իր նոր ռազմավարության մեջ և կոչ է արել լուծել ուկրաինական ճգնաժամը բացառապես ռազմական ճանապարհով։ Արդյոք սա է միջազգային իրավունքի ապագան, հարցրել է Մեդվեդևը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը, Կորեայի Հանրապետության նախագահ Յուն Սոք Յոլը և Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Քիսիդան Մադրիդում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակներում երկկողմ հանդիպում են ունեցել։ Բայդենը մտահոգություն է հայտնել Հյուսիսային Կորեայի բալիստիկ հրթիռների մշակման և փորձարկումների կապակցությամբ։ Նրա խոսքով Հյուսիսատլանտյան դաշինքի գագաթնաժողովին Ավստրիայի, Հարավային Կորեայի, Նոր Զելանդիայի և Ճապոնիայի ղեկավարներին հրավիրելն արտացոլում է Ռուսաստանին պատասխանատվության ենթարկելու գլոբալ վճռականությունն Ուկրաինայում ռազմական գործողությունների համար։ Երկկողմ հանդիպումից անմիջապես հետո տեղի է ունեցել նաև Միացյալ Նահանգների և Թուրքիայի նախագահների հանդիպումը, այն տևել է 1 ժամ 10 րոպե և անցել է փակ դռների ետևում։ Երկկողմ հանդիպումից առաջ Թուրքիայի ղեկավարը հույս է հայտնել, որ Հյուսիսատլանտյան դաշինքի ընդլայնումը կնպաստի ուկրաինական ճգնաժամի կարգավորմանը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը գագաթնաժողովի ժամանակ հայտարարել է, որ իրենք դեռ պատրաստ չեն Վրաստանին խոստումներ տալ դաշինքին անդամակցության ժամկետների վերաբերյալ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին իր հերթին նշել է, որ երկիրը պատրաստ է սերտորեն համագործակցել ՆԱՏՕ-ի հետ։ Ուզում են թող միանան, Ռուսաստանը նրանց հետ խնդիրներ չունի, նախկինում մեր հարաբերություններում ամեն ինչ լավ էր, այժմ այլ կերպ կլինի։ Այսպես է արձագանքել ՆԱՏՕ-ին Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությանը Ռուսաստանի Դաշնության ղեկավարը։ Պուտինը նաև հավելել է, որ Մոսկվայի համար Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենևին էլ նույնը չէ, ինչ Ուկրաինայի անդամակցությունը։ Ի վերջո ՆԱՏՕ-ի 22 պետությունների ղեկավարներն այսօր Մադրիդի գագաթնաժողովում ստորագրել են դաշինքի նորաստեղծական հիմնադրամում ներդրումների շուրջ նամակները։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է, որ այդ հիմնադրամը թույլ կտա ապահովել ռազմական տեխնոլոգիաների մշակումը, որոնք կլինեն իշխան հասարակության։ Այլ թեմաներից. Մեծ Բրիտանիան Ուկրաինային լրացուցիչ կհատկացնի 1 միլիարդ ֆունտ ստերլինգ գումարի ռազմական օգնություն։ Նշվում է, որ Ուկրաինային աջակցելու համար հատկացված գումարն ուղղվելու է Կիևի պաշտպանական հնարավորությունների ամրապնդմանը։ Լիսիչյանսկի նավթավերամշակման գործարանի տարածքն ամբողջությամբ անցել է ռուսական բանակի և Լուգանսկի ուժերի վերահսկողության տակ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանում Լուգանսկի դեսպանը։ Ռուսական կողմը վերահսկում է նաև Լիսիչյանսկի բոլոր նշանակալի երթուղիները։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու խոսքով ուկրաինական բանակը շատ ծանր վիճակում է։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։